Սա առիթ էր շատ հարմար, որտեւ ես նաև գիտեմ Դավիթի վերաբերմունքը հայ առաքելական եկեղեցուն, ինքը տենց բացառիկ հավատավոր մարդկանցից է, այդ դաշտում առնվազն, եւ այստեղ ուրեմն կար հստակ առիթ եւ կար հստակ այդ թվում այս նոր կարգավիճակով ցույց տալու, որ ինքը ունի լայն աջակցություն իր համայնքում, որոշակի ենթադրում եմ նաև իր համայնքից դուրս, եւ գալ ու այդ իր ռեսուրսով մարդկային, նկատում են մարդկանց, այն մարդկանց շրջապատով, որոնք ի դեպ դե չի կարող այդ ամբողջը լինի, չէ, բնականաբար, որովհետեւ գիշերվա ես իմ քանիսին օդանավակայան, այսինքն այն քանակը, որը մենք տեսանք, ցույց է տալիս որոշակի ոնց որ creditability, այսպես ասած, որ այս մարդը իսկապես այն քաղաքական գործիչներից է, որին վստահում է ժողովրդի մի որոշ զանգված, եւ այս մարդուն համաձայն են իր կոչով գալ ու իր կոչին հետևելով միանալ։